Հոկտեմբերի 1-ը Հայաստանում նշանավորվեց Արցախի համար համազգային աղոթքով։ Նշվեց նաև Վարագաս Սուրբ Խաչի տոնը։ Դարեր առաջ 653 թվականին հենց այսօրն են ճգնավորները գտել Քրիստոսի խաչապայտի մասունքները։ Մայրաթոր Սուրբ Աջմիածնից դուրս բերվեցին մի քանի սրբերի մասունքներ եւ տարածվեցին Հայաստանի մարզերում։ Սուրբ Թադիոս Արաքյալի, Սուրբ Ստեփանոս Նախավգայի եւ Սուրբ Անդրեաս Արաքյալի մասունքները վերվեցին Սունիք, այդ բախտը ունեցավ կապանը, որ այդ մասունքը օրտնվի ամբողջ այս մեր տարածաշրջանը։ Հավատացյալները սրբերից հայցեցին բարեխոսություն, որ ժողովուրդը ավելի սթափ լինի եւ այլևս չկանգնի հայրենիք կորցնելու շեմին։ Մեր աղոթքն է առասված, որ մեզ արժանացնի, ինչպես մեզ արժանացրեց հիմա մեր արաքյալների մասունքները, մասունքներին մոտենալու, համբուրելու, թո արժանացնի մեզ, որպեսզի Արցախ աշխարհը նորից դառնա մեր գիրկը։ Օրհնության կարգ կատարվեց նաև Քաջարանի տարածաշրջանում գտնվող Վերին Հանդի Սուրբ Աստվածածին եկեղեցում։